Western Armenia TV-ի եթերում ճանաչենք մեզ հաղորդման շրջանակներում այսօր կզրուցենք մշակութաբան հասարակագետ Կարինե Հակոբյանի հետ։ Ողջույն Տիկին Հակոբյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ։ Դուք։ Շնորհակալ եմ։ Տիկին Հակոբյան, այսօր ձեզ հետ ուզում եմ զրուցել հայկական մշակույթի մասին։ Հայկական մշակույթը հայ ժողովրդի ստեղծած նյութական եւ հոգեվոր արժեքների ամբողջությունն է։ Այն ներառում է գիտությունը, արվեստը, արհեստը, առհասարակ մարդու կողմից ստեղծված ցանկացած բան։ Ինչ դեր է ունեցել մշակույթը հայ ինքնաճանաչողության ճանապարհին։ Մշակույթը այն ամենն է, ինչ որ ստեղծվում է մշակվելով։ Հենց այդտեղից էլ այդ բառն է, եւ մյուս լեզուներում էլ կուտ արմատն է, որը մշակել է նշանակում։ Այսինքն կարող ես ստեղծել շատ բան, բայց երբ դու արդեն ժամանակի ընթացքում ստեղծագործաբար դա մշակում ես, սկսած ճաշատեսակից եւ ավարտված արվեստներով, դա արդեն մշակույթն է։ Ժողովրդի որակի եւ մակարդակի ապացույցն է, որովհետև բոլոր ժողովուրդները չեն, որոնք սփռված են երկիր բոլորակի վրա, այդ կարողությունը ի վերուս դրված ունեն մշակել, կատարելագործել, ստեղծագործել եւ ստեղծագործական աշխատանքի միջոցով նաեւ իրենք կատարելագործվել։ Հայ ժողովուրդը, որ հազարամյակների պատմություն ունի ոչ թե ֆիզիկական առումով, այլ հենց ստեղծագործական աշխատանքի առումով, այն բացառիկ ժողովուրդներից է, որին տրված է ի վերուս այդ տաղանդը ստեղծագործելու։ Ցավոք սրտի, վերջին, չգիտեմ, հազարամյակի ընթացքում, թե գուցե հազարամյակների ընթացքում քոչվոր ժողովուրդները, որոնք ներքին ագրեսիայով են օշտված ոչ թե ստեղծագործական ձիրքով, եւ որոնք մոլախոտի նման բազմանում են երկիր մոլորակի վրա, նրանք ճնշել են հենց այն ժողովուրդներին, ովքեր ի վերուս օշտված են այդ ստեղծագործելու կարողությամբ։ Մենք մեզ ինչպես հարկն է չենք ճանաչում այսօր, եւ այդ իսկ պատճառով շատ կարեւորում եմ ձեր այս հաղորդաշարը, որը կոչվում է «Ճանաչենք մեզ», որովհետեւ ազգը չի կարող զարգանալ, վերարտադրվել առանց ինքն իրեն ճանաչելու։ Եվ մենք այսօր հենց այս խնդիրների առջև ենք կանգնած, եւ այսպիսի ծանր վիճակում ենք այսօր, որովհետեւ մենք, երբ անկախություն ձեռք բերեցինք 30 տարի առաջ, մեր առջև այդ կարևորագույն խնդիրը ազգային ինքնաճանաչողության չդրեցինք։ Քանի որ ընդհանրապես անկախության եւ պետականության իմաստը դա է, մինչ այդ մենք խորհրդային միության մեջ 70 տարի անշուշտ զարգանում էինք, անշուշտ զարգանում էին արվեստները, մենք մեծ արվեստագետներ եւ գիտնականներ ունեցանք, բայց քանի որ կար սովետական ընդհանուր քաղաքականություն, գաղափարախոսություն, որի նպատակն էր սովետական միության շահերից ելնելով համահարթեցնել բոլոր 15 հանրապետություններին իրենց նշանակությամբ, իրենց կարևորությամբ, որակով, մենք այդ առումով մի քիչ տուժում էինք, և մենք այդ բացը պիտի լրացնեինք, այսինքն մենք չէինք կարող ունենալ մշակութային անկախ քաղաքականություն։ Զարգանում էին արվեստները, գիտությունը, տնտեսությունը, ամեն ինչ զարգանում էր, բայց այն, ինչ վերաբերում էր նեղ իմաստով մեր ազգային ինքնության առանձնահատկությանը, դա այն բացն էր, որ կար, և որը մենք պետք է լրացնեինք անկախ պետականություն ձեռք բերելով։ Մենք դա չարեցինք, այլ տեղի ունեցավ հակառակը։ Այսպես մենք գնացինք այդ համաշխարհային ընդհանուր զարգացման, այսինքն մեր մեջ այդ դեմոկրատությունը չկար, որպեսզի կարողանայինք հասկանալ ինչն է մեզ համար կարևոր, եւ ունենայինք, ճշտեինք մեր ազգային գաղափարը, նպատակը, դրա հիման վրա ունենայինք այդ ծրագիրը ազգային, և կարողանայինք զարգանալ։ Կար արտաքին ճնշում անշուշտ, որովհետև շահերը չէին համապատասխանում համաշխարհային զարգացումների և մեր որպես ազգային պետության։ Չէ՞ որ մենք 30 տարի առաջ անկախ ազգային պետություն հիմնադրեցինք, բայց մեր և սահմանադրության մեջ այդ բառը բացակայում է, և նույն սահմանադրությունն է, ինչ բոլոր այդ
ընդհանուր բոլոր պետություններին, եթե վերնագիրը հանենք, չենք էլ իմանա, որ դա Հայաստանին է վերաբերում, որևէ առանձնահատկություն չկա։ Եվ այդ սխալ ճանապարհով գնալու հետևանքով մենք այսօր հայտնվեցինք այսպիսի բարոյական, տնտեսական, քաղաքական, հասարակական ճգնաժամի մեջ։ Այս սոցիալական հիվանդությունները, որոնք արդեն այսպես տարածված իրենց ախտորոշված են, ճգնաժամ, վնասվածք, տրավմա սոցիալական, հիմա շատ ընդունված է ասել սոցիալական դիմենսիա, այդ սկլերոս, այսինքն երբ ժողովուրդը կորցնում է իր հիշողությունը, և դա սոցիալական հիվանդություն է, և մենք Աստված մի արասե, եթե խորացնենք այդ հիվանդությունը, այսինքն մենք կորցնենք մեր պատմական մշակութային հիշողությունը, ազգը վերանում է, մոռացավ որտեղից է գալիս և որն է իր առանձնահատկությունը, նա աստիճանաբար պարակտվում և վերանում է։ Եվ ինչ է ազգը և ինչ է մշակույթը, դա ընդհանրություն է, երբ ես, դուք, մյուսը անկախ ազգանունից, անկախ քաղաքացիությունից ունենք ընդհանուր գծեր, ընդհանուր բնավորության գծեր, ընդհանուր հոգեբանություն, դե լեզուն պարզ է և մշակույթ ամենից կարևորը, որի հիման վրա արդեն ձևավորվում է ազգային երազանքը։ Հիմա դուք կարող եք ասել, որն է մեր ազգային երազանքը։ Գուցե ազգային երազանք լինի մեկ միասնական Հայաստանը, դա կարող է ներառել և Արցախը, և Արևմտյան Հայաստանը, և կորսված մեր այլ տարածքները, ազգային պետություն ունենալը, տարբեր կարող են լինել ազգային երազանք։ Հրաշալի է, բայց հենց ազգային երազանքը այն է, որ դա չլինի անհատական, դա չլինի ձերը, և դա լինի քննարկումից դուրս։ Հիմա եթե ես մեկ ուրիշի հարցնեմ, կարող է մեկ ուրիշ բան ասի, կամ սկսի մտածել, որն է, բայց ազգային երազանքը, երբ բոլորը, և այսօր Հայաստանի Հանրապետությունում և Սփյուռքում, բոլորը այդ երազանքը ունեն, և այդ երազանքի հիման վրա ձևավորվում է նպատակը, որը նույն գաղափարն է, և ազգությունը իր ունենում է կյանքի իմաստ, նա հենց այնպես չի ապրում, օրվա հացը վաստակելով կամ հարստանալով, նա ներկայով չի ապրում միայն, նա ապրում է նաև ապագայով, իսկ այդ ապագան, որը ներկայից է բխում, հիմնված է անցյալի վրա, անցյալը դա գեղարվեստական ժառանգությունն է, դա մշակույթն է, որը պետք է ճանաչես։ Դա նաև, օրինակ, Տիկին Հակոբյան դիվանագիտության մեջ է շատ խոսվում այդ մասին, օրինակ, պետական շահ և ազգային շահ, ազգայինը այն ինչը բխում է ազգային ինքնությունից, այսինքն կոնկրետ ազգային, ազգին հարիր, որևիցե բնավորությունից բխող շահն է, բայց օրինակ պետական շահը դա կարող է նաև հաճախ հակասել ազգային շահին։ Դրա համար շատ դեպքերում մենք հենց ինքներս ասում ենք ազգային շահը պետք է լինի գերակա պետական շահին։ Համաձայն չեմ, ազգային պետության դեպքում ազգային և պետական շահերը պետք է համընկնեն։ Իսկ եթե պետությունը ազգային չէ, այս դեպքում հակասություններ լինում են։ Դե բնականաբար այդ դեպքում ազգայինը գերակա է, բայց երբեք չպետք է հակասեն, երբ հակասեցին, որովհետև ընդհանրապես ազգային ինքնության և մշակույթի պահապանը և երաշխավորը պետությունն է։ Դե դուք պատկերացրեք, երբ երաշխավորը ունի այլ շահ, քան ինքը ազգությունն է, հակասությունն է, չէ, առաջանում, որը և արդեն չի կարող նպաստել ազգի զարգացմանը և ազգի։ Համաձայն եմ ձեզ հետ, թերևս վերադառնանք մեր թեմային, Տիկին Հակոբյան, այ ինչպիսին էր հայկական մշակույթը միջքրիստոնեական ժամանակաշրջանում, մի փոքր խոսենք այս մասին։ Գիտեք, մեր աշխարհագրական դիրքը, Արարատ լեռը, այնտեղ եթե դուք քարտեզին նայեք, դա կարծես երկիր մոլորակի այսպես պորտալարը լինի, կենտրոնը լինի, և պատահական չէ, որ քաղաքակրթությունը հենց այդ կենտրոնից է տարածվել, դա ապացուցում էր հնագիտական ոչ բավարար պեղումները, և ցավոք սրտի պետք է ասեմ, որ քանի որ մենք չենք այդ պեղումները իրականացնում,
Արևմտյան Հայաստանում մեր թշնամին է իրականացնում։ Մենք իրական, մենք առնչվում ենք աղավաղված իրականության և շատ ցավալի է, դա մեր այսպես ողբերգությունն է, որ մեր պատմությունը ուրիշի ձեռքին է, մեր պատմությունը ուրիշի ձեռքին է, ոչ միայն ֆիզիկապես, այլև իր հոգեկան առումով, բովանդակային առումով, այսինքն ամբողջ ուսումնասիրությունները այն ճանապարհով չեն գնում, ինչ ճշմարտությունն է։ Եվ մենք ցավով տեսնում ենք ինչպես անատոլիական մշակույթի, ճանաչելական մշակույթը, անատոլիան դա աշխարհագրական տեղանք է։ Ամբողջ հայկական մշակույթը տարբեր անվանումներով ներկայացվում է աշխարհին։ Եվ շատ անարդար է, շատ անարդար են մեր հանդեպ ընդհանրապես։ Մենք, որ աշխարհին քաղաքակրթություն ենք տվել, շնորհակալության փոխարեն ստանում ենք, գիտեք, լինում են այսպես անարակ զավակներ, որոնք վերցնում են և ումից վերցնում են, ոչնչացնում են, այսպես գողի այդ հոգեբանությունը, կողոպտեն, գողանան և հետքերը վերացնեն։ Այո, այսօր հենց նույն բանը Արևմտյան Հայաստանում է տեղի ունենում։ Եվ այնքան ցավալի է, այն տպավորությունն է, որ ցեղասպանությունը շարունակվում է, մշակութային ցեղասպանությունը անընդհատ շարունակվում է։ Նույնը, երբ պեղումները այստեղ արվեցին 1967 թվականին էր, դա էլ խորհրդային միության տարիներին էր, շատ լավ է, որ Էրեբունին, թանգարան և այլն, բայց շրջանառության մեջ դրվեց ուրարտու անվանումը, որը Արարատ բարի հնչյունափոխված տարբերակն է։ Միջալոց Պյատրովսկու մասին հաղորդում էր, իր հայրն է, չէ, այդ հետազոտությունները արել։ Նա այդ հաղորդման մեջ այսպես շատ թեթևի Միջալոց ասեց, ուրարտուն ասեց Արարատի ասորերեն անվանումն է, նույն Արարատն է, բայց բոլոր թանգարաններում, երբ գրում են ուրարտու, մարդիկ կարծում են այլ երկիր է, այլ մշակույթ է, այսինքն մեզ այսպես պատար-պատար են անում, ամբողջ ընդհատում է մեր պատմական ընթացքը, մեզ ոչ միայն տարածությամբ են պարակտում, բաժանում, այլև ժամանակի առումով այսպես բաժանում, պատար-պատար են անում։ Իսկ մենք շատ թույլ ենք, որովհետև մենք չենք գիտակցում մեր առաքելությունը և մենք չենք կարևորում այդ հենց ճանաչելու կարևորությունը, որովհետև ինչի հիման վրա մենք պետք է իմանանք, ով ենք մենք, մենք պետք է ուսումնասիրենք, հետազոտենք, գիտությունը պետք է զարգանա, դրա հիման վրա կրթությունը բուհերում պետք է սովորեն, ուսանեն, որն է հայկական մշակույթի առանձնահատկությունները, հենց դա դպրոց հասկացությունն է, և ժամանակակից արվեստը պետք է մեկ օղակն է գեղարվեստական ժառանգության, բայց կտրված է, դրա համար էլ այսօր կան շատ տաղանդավոր արվեստագետներ, բայց քանի որ նրանց արվեստը կտրված է, որպես այդ դպրոց, այսինքն այն օղակը չէ, շղթան պարակտված է, շղթան կտրված է, այդ իսկ պատճառով անդադար աչքները դուրս է, այս երկրում ինչ արեցին, այն երկրում ինչ արեցին, այս նկարիչ ինչ արեց, և չեն կարողանում իրենք իրենց գտնեն, կան շատ տաղանդավոր արվեստագետներ, նկարիչներ, քանդակամ երաժիշներ, բայց նրանցից ով կմնա հայ արվեստի պատմության մեջ, ես դժվարանում եմ ասել, որտեղ որպեսի մնաս, դու պետք է լինես շարունակողը, այդ դպրոցի շարունակողը, ես որպեսի կարողանաս լինել, դու պետք է այդ գիտելիքը ունենաս։ Նույնը ճարտարապետության մասին կուզեի խոսել, այսօր օրինակ ես քիչ ճարտարապետ գիտեմ, կամ չգիտեմ, ով որ կարդացել է Ստրշիգովսկի հայ ճարտարապետության մասին, այսինքն գիտելիքի մեծ պակաս կա, իսկ Ստրշիգովսկին Եվրոպայում պատահական արվեստաբան չէր, խոշորագույն արվեստաբան էր, ով հայկական ճարտարապետությունը ոչ միայն գոթական ռոմանական ճարտարապետությունն է ապացուցում, որ հայկական ճարտարապետությունից է ծնել, այլև ընդհանրապես համաշխարհային ճարտարապետությունը, ընդհանրապես, հասկանում եք դա ինչ է նշանակում, ճարտարապետությունը, որը արվեստների արվեստն է, այսինքն քաղաքակրթության հիմքն է, այդ խոշորագույն արվեստաբանը ավստրիացի համարում է, որ այս Հայաստանն է դրա կենտրոնը, և դա միայն
միջնադարյան եկեղեցաշինությունը չէ, որից եվրոպական ճարտարապետությունն է զարգացել, ընդհանրապես։ Տիկին Հակոբյան, շատ կարևոր թեմա շոշափեցիք, ասելով, որ հաճախ մեր մշակութային կոթողները կամ ցանկացած մշակութային բան ներկայացնում են այլ պետությունները, այդ թվում նաև մեր թշնամական հարևան Թուրքիան, օրինակ Արևմտյան Հայաստանի հզոր կոթողները, խաչքարերը շատ հաճախ ներկայացնում է այլ երկրների ծագման, այսպես ասած, թե կան կոթողներ, որոնք միջ քրիստոնեական ժամանակաշրջանի են, դա իհարկե ոչ քրիստոնեական եկեղեցիների մասին է խոսքը իհարկե, ապա հետ քրիստոնեական ժամանակահատվածում մենք նաև ունեինք գրեր, ունեինք փաստեր, այսպես ասած արդեն ստեղծվել էր գիրը, ունեինք նաև գիր գրականություն, արդյոք այս մասին մենք չունենք նաև նման փաստացի տվյալներ, որ այսինչ մշակութային կոթողը, այսինչ թվականին կառուցվել է, այսինչ մարդու կողմից եւ ինչպես կարող է այս դեպքում արդեն հերքվել, միթե մենք սրանք որպես փաստեր չենք ներկայացնում։ Գիտեք ինչ, գիտահետազոտական ինստիտուտներ պետք է զբաղվեն լրջորեն դրանով, որտեղ կան առանձին մասնագետներ, բայց դա քիչ է, դա պետք է լինի ազգային պետական ծրագիր եւ դա պետք է ֆինանսավորվի եւ մեծ ֆինանսավորում է դա պահանջում եւ կան հայագիտական կենտրոններ, որոնք զբաղվում են, քիչ է, շատ քիչ է այս ահռելի մշակույթի դեպքում այն հատվածը, որը որ զբաղվում է դրա ուսումնասիրությամբ, շատ քիչ է, շատ։ Եվ այդ իսկ պատճառով նախաքրիստոնեական, հետքրիստոնեական չի կարելի ընդհատել, չի կարելի կտրել, եւ լեզուն դուք շատ ճիշտ ասեցիք, դրա ամենամեծ ապացույցն է 5-րդ դարը, որը ոսկե դար է համարվում մեր պատմության մեջ, գրականության 5-րդ դարի գրափար լեզուն այնպիսի հարուստ լեզու է, հենց այդ լեզուն է, որ Բայրոնը աստվածային է համարել, այսինքն աստվածների հետ խոսելու լեզու, որը կարող էր ձևավորվել հազարամյակների ընթացքում, դա անգամ հարյուրամյակների ընթացքում չէ, հազարամյակների ընթացքում, այդպես աճպարարություն չի կարող լինել, չկար եւ հանկարծ այդպիսի հարուստ լեզու հայտնվեց, բնականաբար մենք ունեցել ենք գիր եւ Մեսրոպ Մաշտոցը, ընդամենը ես չեմ պակասեցնում նրա նշանակությունը, շատ մեծ է եղել, բայց վերականգնել է, եւ օրինակ մենք հիմա երբ նայում ենք արամերեն Այբուբենը, նույն տարերն են, նույն անգամ արտաքինը նմանություններ կա, շատ-շատ նմանություն կա, եւ այն որ արամը կապ չունի մեզ հետ, այն դեպքում, երբ ում հետ կապ ունի արամը կամ արամերենը, եթե մեզ հետ կապ չունի, այսինքն ծրագրված, նպատակաուղված, անընդհատ ուզեցել են մեզ մեր պատմությունից կտրել, ասել արամերենը սեմական լեզու է, ոչ թե հնդեվրոպական կամ այդ պատմահամեմատական լեզվաբանությունը անընդհատ աղավաղվել է, որովհետև քաղաքականությունը ներխուժել է արվեստաբանության մեջ, հնագիտության մեջ, պատմագիտության մեջ քաղաքականությունը, եւ քանի որ մենք հզոր պետություն չենք, մենք չենք կարողանում պաշտպանել ճշմարտությունը։ Իսկ ազգային դիմագծի ձևավորման մեջ մշակույթը որևէ դեր ունի։ Դե բնականաբար, ինքը ազգը ստեղծում է մշակույթը, հետո մշակույթը կատարելագործում է, այսինքն ինքը ընդհանրապես մարդու կատարելագործման, մարդկայնացման միակ ճանապարհը դա ստեղծագործական աշխատանքն է, դրա միջոցով է, որ կատարելագործվում է մարդը, մարդկայնանում է, ինչպես տեսնում եք, հիմա դա մոռացված բան է, ամեն ինչի մասին խոսում են, բացի ստեղծագործական աշխատանքից, հենց դա է, որ այսօր վերացվում է, չէ՞, եւ աշխատանքն է վերացնում, եւ արվեստն է, վերջին տասնամյակները մենք անընդհատ առնչվում ենք հակաարվեստին, հակամշակույթին, որտեղ այն մտայնությունը, որ այսօր գոյություն ունի համաշխարհային զարգացման, դա հակամշակութային մտայնություն է, թե ուր կհանգեցնի բոլորս գիտենք, բայց նաև ես վստահ եմ, որ շատ ավելի մեծ երևույթներ կան, որոնք ղեկավարում են համաշխարհային պրոցեսները, դա
չի կարող մի քանի մարդկանց ձեռքին լինել եւ որքան էլ որ լինում են այդպիսի շեղումներ համաշխարային զարգացման միևնույն է վերադառնալու է մշակութային ժամանակաշրջանը եւ այս ծանր ժամանակաշրջանում մենք մեկ խնդիր պետք է ունենանք գլխավոր խնդիր մյուս խնդիրներից բացի որոնք կարիք ունեն լուծելու դա գիտակցել մշակույթի կարևորությունը գիտակցել դրա ճանաչողության կարևորությունը որպեսզի պահպանվել գոնե հիմա պահպանվել հետո զարգանալու համար որտեվ իսկապես ծանր ժամանակներ են Տիկին Հակոբյան, թերևս այն հարցը, որը ուզում եմ ձեզ տալ, երևի ձեզ համար ավելի խորը մասնագիտական է, ինչպես ազգերը եւ ընդհանրապես պետություններն են ժամանակի ընթացքում զարգանում, փոխվում, այնպես էլ մշակույթը կարող է փոխվել եւ ավելի արդիական լինել։ Այս պարագայում հայկական մշակույթը հին դարերից սկսած ինչ փոփոխություններ է կրել, ինչպես վաղ միջնադարյան շրջանում հետո արդեն նաեւ գիտենք ընդամենը 100-ամյակ առաջ, երբ տեղի ունեցավ հայերի դեմ իրագործված ցեղասպանություն, Արևմտյան Հայաստանում մեր մշակույթը պարզապես կարող ենք ասել, որ կոտորվեց եւ այնինչ որ կարողացանք պահպանել, բերեցին Արևելյան Հայաստան կամ տարեգիր հայերը իրենց հետ փորձեցին պահպանել աշխարի տարբեր երկրներում։ Այդ ընթացքում, երբ որ օրինակ Արևմտյան Հայաստանի մշակույթից ինչ որ մի հատված գնաց Արգենտինա փոփոխություն կրեց, արդյոք դա չի ազդում ընդհանուր հայկական մշակույթի վրա կամ Արևելյան Հայաստան նոմ արդեն իսկ ստեղծված մշակույթ ինչքանով ազդեց մեր հին մշակույթի վրա։ Իհարկե ազդում է։ Ընդհանրապես ցեղասպանության հետևանքները եւ ողբերգությունը մենք լրիվ չենք գիտակցում։ Դա ոչ միայն հայրենիքի գորուսն է, ոչ միայն միլիոն ու կես, 2 միլիոն ողբերգական մահերն են, ոչ միայն այնտեղ մնացած հայությունն է, որը բռնի ուծացվել է, դա այն է, ինչ որ շարունակվում է մինչ այսօր, դա մեր այսպես կոտրված ողնաշարն է, դա մեր մշակույթն է, որը այսպես պատառ-պատառ են արել, մեր մշակույթն են ընդհատել, հասկանում եք, եւ դա շարունակվում է մինչ եւ այսօրվա ծանր վիճակը դեռ դրա հետևանքն է իրականում, որովհետեւ այնինչ տեղի ունեցավ, մենք լրիվ չենք գիտակցում այդ ողբերգությունը։ Մեր ընդհանրապես մենք մեր ամբողջ կարողությունը կորցրեցինք, բայց այնքան մեծ էր մեր ներուժը ի վերուս տրված այդ ներքին մեր գենը, որ նորից կարողացանք տարբեր երկրներում եւ մեր հայրենիքում ոտքի կանգնել։ Բայց դուք ճիշտ եք, որ աղճատվեց ոչ միայն այդ պատմական ընթացքը, այլև մենք կարծես ժամանակից դուրս մղվեցինք։ Ընդհանրապես արվեստը չի կարող ժամանակից դուրս լինել։ Արվեստը միշտ երկու գործոն կա՝ տարածություն եւ ժամանակ։ Տարածությունը վերաբերում է հենց այն տեղանքին, որտեղ ստեղծվում է արվեստը, եւ ժամանակին, երբ ստեղծվում է այդ արվեստը։ Ժամանակը ինքը ուղղահայաց երևույթ է, դա տիեզերական վերևից գոյություն ունեցող երևույթ է, իսկ տարածությունը դա այն հայրենիքն է, այն տարածությունն է, բնություն, աշխարհագրական դիրքը, որտեղ ապրում է ազգը եւ ստեղծագործում է։ Այդ երկուսը միասին գոյություն ունեցող գործոններ են եւ մեկն ու մեկը, երբ դու անտեսում ես, ասենք թե ասում են, դե արվեստը ազգային չէ, դու արդեն չես հասկանում ինչ է արվեստը, կամ երբ արվեստը ժամանակակից չէ, դա էլ չի կարող լինել։ Յուրաքանչյուր ժամանակ ունի իր ոգին, ոգին միշտ ուղղահայաց է, տիեզերական երևույթ է, եւ դա արտահայտվում է արվեստների մեջ։ Արվեստները դա մշակույթի սերուցքն է, գեղարվեստական մշակույթն է, որովհետեւ կա նաեւ սոցիոմշակույթ, ինչպես ենք մենք ապրում, շփվում, ես հաճախ եմ այդ համեմատությունը բերել, գեղարվեստական մշակույթը, գեղարվեստական ժառանգությունը ինչպես սերը կաթի, բայց որպեսզի կաթի սերը լինի, պետք է կաթը լինի, այսինքն ինքը ժողովուրդը պետք է արդեն ստեղծագործող լինի իր վարքով, իր հարաբերություններով, ընտանեկան հարաբերություններով, այդ ամենը սոցիոմշակույթ է,
որի վերին շերտը արվեստներն են։ Եվ երբ կան արվեստները, արվեստները նպաստում են, որ այդ սոցիոմշակույթը որակ ունենա։ Եվ երբ կա այդ սոցիոմշակույթը, որը որակ ունի, գոյանում է սերուցքը, որը որ հենց արվեստներն են։ Եվ ժամանակի գործոնը շատ կարևոր է։ Երբ մենք ասում ենք ազգային մշակույթ, երբեմն վերցնում են անցյալի ինչ-որ պատկերներ և ընդհորինակում են, կոպիա են անում, դա չէ ազգային մշակույթը, ազգային մշակույթը անպատճար պետք է զարգանա իր մեջ ժամանակի ոգին ներառելով և 21-րդ դարում դու պետք է ստեղծես այնպիսի արվեստ, որը չի կարող լինել նույնը, ինչ որ 18-րդ դարում կամ 15-րդ դարում, որտեվ կա ժամանակի գործոնը։ Այդ ամենի համար պետք է, որ ընդհանուր հասարակությունը շատ կրթված լինի, ունենա այն գիտելիքը, և այդ գիտելիքի մի շատ կարևոր մասն է անցյալի, հենց քո ազգային մշակույթը ճանաչելը։ Իսկ Տիկին Հակոբյան, այ շատ կարևոր թեմայի մասին խոսեցիք, երեխաների կրթությունը, որը որ կարող ենք ասել գալիս է հենց ամենափոքր տարիքից, մանկապարտեզից մինչև համալսարան, եւ այսօր մենք ինչ սերունդ ենք մեծացնում, արդյոք նրանք այն սոցիոմշակութային հոգին կրում են իրենց մեջ, որը որ իրականում պետք է որպես ազգային, որպես հայ ձևավորվելու համար։ Ոչ, իհարկե, որովհետև մեր պետությունը հիմնադրվել է այդպիսի առաջադրանք ինքն իր առջև չդնելով։ Դա վերաբերում է հենց առաջին հերթին կրթությանը։ Օրինակ, ես կարծում եմ, գրափարը պետք է դպրոցում բարձր դասարաններում ուսուցանել, և դպրոցը պետք է ավարտի հայ մարդը արդեն իմանալով գրափար, որտեղ լեզուն մտածողություն է, և դու գրափարով մեկ այլ մտածողություն ես ունենում, ինչ է հայը, հայը հո ազգանունը չի։ Մենք տեսնում ենք, որ այսօր կան հայի ազգանունով որքան մարդիկ, որ դժվար է ասել ինչ ազգության են պատկանում տարիների ընթացքում, դժվար չի ազգանուն ձեռք բերելը վերջի վերջո։ Դու պետք է քո էությամբ, քո գիտելիքով, մտածողությամբ, հոգեբանությամբ հայ լինես։ Իսկ հայը դա շատ բարձր բան է իրականում։ Հենց հայ բարը բարձր է նշանակում, պատահական չի, որ անգլերենում հայ բարձր է նշանակում։ Եվ արը, որը մեր անվան արմատն է, որը արարել ստեղծագործել այդ արմատը, և մենք լեզվի միջոցով նաև մեզ պետք է ճանաչենք, լեզվի մեջ են կոդերը մշակութային, իսկ մենք ճանաչում ենք, չէ իհարկե։ Ինչ եք կարծում, ինչպեսի մշակութային ապագա է մեզ սպասվում, արդյոք մենք ունենք այն մշակութային ապագան, որը որ կցանկանայինք ունենալ սրանից օրինակ 20 տարի առաջ։ Դժվար հարց եք տալիս, նայած ապագա ասելով ինչ ժամանակահատված նկատի ունեք, վերջի վերջո իհարկե այո, որովհետև յուրաքանչյուր ժողովուրդ ունի առաքելություն, ի վեր ուստրված առաքելություն, և մենք չենք որոշողը, մենք կլինենք, թե չենք լինի այն առումով, որ մենք վերջի վերջո գալու ենք, այն ուղուն ենք գալու հանգենք, երբ կհասկանանք մեր առաքելությունը։ Հիմա մենք չգիտենք, որն է մեր առաքելությունը, այսպես ճանապարհից շեղված մի ամբոխ ենք գուցե, չգիտեմ, որ չի հասկանում իր առաքելությունը որն է, բայց դա չի նշանակում, որ դա վերացել է, դա կա, և այս ժամանակ, երբ մենք կվերագտնենք այդ ուղին, կհասկանանք, մենք ինչ պարտականություններ ունենք, ինչ անցյալ ունենք, ինչ պարտականություն ունենք այսօր, այդ ժամանակ ապագան կբացվի, և մհերի դուռը ունի իր խորհրդանիշը։ Մենք պետք է հասկանանք այդ խորհրդանիշը, ինչու է փակվել մեր էպոսի վերջին հերոսը, նա չի վերացել, նա փակվել է, չէ, դա ժողովրդի մտածողությունն է, որ ինքը խորհրդանիշ է դրա մեջ դրել, այդ դուրը, որ կա, քարի փակ, որի ետևում մհերն է, որը կա, և որը սպասում է իր դուրս գալու ժամանակին, ժամանակը հզոր ուժ է, բայց որպիսի այն գա,
դու պետք է գիտակցես, այսինքն երկ կողմանի է, հիմա կարելի ասել, մեր ժամանակը չի, մենք ոչինչ անել չենք կարող, բայց ժամանակը պետք է դու քո առաքելությունը հասկանաս եւ այդ ժամանակ ժամանակը կգա։ Եվ մեր ազգային ինքնաճանաչողության կարևոր հատվածն է մեր էպոսը։ Այո, տարբեր ազգեր ունեն շատ հետաքրքիր, բայց ոչ նման հայկական էպոսին էպոսներ ունեն, բայց ոչ նման երբեք հայկական էպոսին։ Մենք մեր հերոսներին, այ տղամարդկանց տղամարդ հերոսներին ինչպես ենք աստվածացնում, ինչպես ենք նրանց ուժեղ համարում։ Այո, եւ այդպիսի էպոս ես չգիտեմ ընդհանրապես, այդքան խորը, լայն, այդքան գեղարվեստական, նույն դավթի կերպարը, վերջի վերջը պատահական չէ, որ Դավիթը մեր էպոսում է եւ ուրիշ ոչ մի էպոսում չկա։ Եվ երբ դու կարդում ես Դավիթի մասին մեր էպոսում եւ կարդում ես Դավիթի մասին Աստվածաշնչում, կներեք, պարզապես համեմատելու բան չկա, այնքան պարզունակ է Աստվածաշնչում եւ այնքան խորը, լայն ու հիմնավոր է մեր էպոսում։ Պատահականություններ չեն լինում։ Դավիթը մեր էպոսի հերոսն է, բայց զուգադիբեր է մյուս Դավիթին, ասենք, այդպես չի լինում, ընդհանրապես պատահականություններ չկա։ Էպոսները բանահավաքչության ընթացքում են սովորաբար ստեղծվում եւ բնականաբար այսպես ասած ժողովրդի միջից ծնված հերոսներն են, ու քանի որ եթե կարող ենք հաշվի առնել, որ մեր պատմական հայրենիքը հենց Հայաստանը 4 եթերի արանքում ընկած աստվածային երկիրն է, կարող ենք ասել, որ այստեղ աստվածների ժողովուրդն է ապրում, եւ այո, նաեւ աստվածաշունչն է մեզանից ծնված, կարելի ասել, ինչպես էպոս, այնպես էլ աստվածաշունչը։ Այո, բայց սկզբնական եւ հիմնական աստվածաշունչը, որովհետեւ այնինչ հիմական նույնպես մեծ արժեք ունի, բայց չգիտեմ, իմ կարծիքով այդ անվանումները փոխված, աղավաղված, այդ ամբողջ կոդավորված լեզուն մի քիչ կասկածի տեղիք է տալիս։ Ինչու՞, ընդհանրապես մենք բաց եւ ազնիվ ժողովուրդ ենք, եւ մեր գրած աստվածաշունչը չէր կարող այդքան կոդավորված լինել։ Մենք տեսեք ինչպիսին է մեր էպոսը, չէ՞, ինքը ոչինչ չունի թաքցնելու։ Ինչու ենք մենք այսօր այդքան դուժում, որովհետև հիմա խորամանկության դարաշրջան է, իսկ մենք մեր էությամբ խորամանկ չենք։ Ունակ չինացիները իրենց փիլիսոփայությանը, իհարկե բացառությամբ Կոնֆուցիոսի, խորամանկությունը շատ է, դա իրենց ազգային այսպես սկզբունքն է նաև։ Դենք ռազմապահության արվեստ, ինչպես խորամանկելով հաղթես, մենք չունենք դա, դա մերը չէ, իսկ հիմա խորամանկության դարաշրջան է, եւ դիվանագիտությունը ինչ է, դիվանագիտությունը նույնպես խորամանկություն է, եւ իսկ խորամանկությունը դա խելքի, իհարկե չի ասի բարձր մակարդակն է, խորամանկությունը խելքի ցածր մակարդակն է, բայց հիմա այդ ժամանակներն են։ Եվ մենք պետք է վերագտնենք մեր ուղին եւ կարողանանք հասկանալ մի բան։ Դուք իմիջիալոց ազգային երազանք ասելով ամեն ինչ կապեցիք մեզ հետ, Միացյալ Հայաստան, բայց մեր առաքելությունը միշտ եղել է համամարտկային, գիտեք, եւ մենք պետք է դա գիտակցենք, եւ մենք ունենք պարտավորություն մարդկության առջեւ նաեւ, և մենք միշտ եղել ենք առաջնորդ որպես ազգ, և ոչ թե այսպես ետևից քարշ եկող, ինչպես մենք հիմա ենք։ Դա չէ մեր առաքելությունը, մենք պետք է ճանաչենք ինքներս մեզ եւ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Տիկին Հակոբյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր այս հետաքրքիր զրույցը, որը իր մեջ կարելի է ասել եւ նախաքրիստոնեական, եւ հետքրիստոնեական, եւ նաեւ ժամանակակից մշակույթը պարուրված, այսպես ասած, փորձեցինք ներկայացնել, հետեւյալ հարցն է ցակում. այ ինչ քայլեր կարող եք առաջարկել, որով որ մենք կկարողանանք մեղմել այն վատ ընթացքը, որը որ տանում ենք մեր մշակույթի նկատմամբ, եւ ավելի ճիշտ ու գրագետ քայլերով կարողանանք պահպանել մեր մշակույթը եւ զարգացնել այն։ Առաջին քայլը, որ գիտակցենք մեկ բան, դա հասկանանք ինչ է միասնությունը։
ինչ է ամբողջականությունը, պետք է գոնե սկսենք դրանից, առաջինը, այսինքն երկու հայկական պետություն, հասկանանք, որ դա մեր թշնամիների հորինած ճանապարհն է մեզ մատուցված, որովհետև միասնությունը դա մեկն է, դա ամբողջությունն է, ինչպես մարդը ունենա երկու ուղեղ, մեկը այս կողմ գնա մյուսը այն կողմ, այդպես էլ պետությունն է, ազգն է, որը մեկ ամբողջություն է. Ես հիմա չեմ ուզում այդ թեմայով շատ խորանալ, որտեղ շատ օրինակներ, փաստեր կարող եմ բերել, թե ինչի է հանգեցնում այդ մի քանի պետությունը և ինչի է հանգեցնում մեկ ամբողջությունը։ Չինաստանը գնում է այդ մեկ ճանապարհով, նա այդքան տեսնում է քարտեզը, այդպիսի տարածություն և այդպիսի բնակչություն ունենալով, նա հիմա ամեն ինչ տալիս է Թայվանը այդ փոքր հատվածը իրեն միացնելու համար, այսինքն ղեր նպատակ է միասնությունը և իրենք գնալով հզորանում են։ Չգիտեմ, իրենք էլ իրենց իհարկե խոցելի տեղեր ունեն, ինչ ընթացք ունենան դա, բայց ես այս պահին դա եմ տեսնում։ Նայեք արաբական աշխարհին, այդ քան պետություններ են, ինչը Սիրիային Ռուսաստանն է պաշտպանում և ոչ թե մյուս արաբական պետությունները։ Երբ դու պարակտվեցիր, դու աստիճանաբար թուլանում ես և քայքայվում ես բնականաբար, այդ ամբողջության գիտակցությունը, երբ մեզ վերադառնա և պետականորեն սեպարատիզմը չխրախուսվի, պետականորեն 30 տարի է մեր պետական քաղաքականությունն է անջատողականությունը, երբ մենք Արցախ առանջին պայքարում ենք Արցախի անկախության համար, ոչ միայն Ադրբեջանից, այլև մեզնից։ Այո, հենց հարց է, անկախումից մեզնից, Արցախումից անկախում, այստեղ անմիջապես դու հասկանում ես, որ քո մտածողության մեջ խնդիր կա, քո մտածողությունն է աղճատված և այդտեղից գալիս է արդեն իրականությունը, ամբողջության, այն ինչի համար Չարենցը իր կյանքը զոհեց, այդ գաղտնագիրը, ով հայ ժողովուրդ քո փրկությունը, քո հավաքական ուժի մեջ է, դա այդ պատգամ բանաստեղծության երկրորդ տարերն են, որը նա որպես գաղտնագիր, այսինքն այնքան էր դա կարևորում և հասկանում, թե դա ինչ է նշանակում և հասկանում դրա քաղաքական նշանակությունը, որ որպես գաղտնագիր, բայց մատնել էին և երբ իրեն այդ հարցակնում էին, ինքը ասում է, իսկ ինչ կա այդ, բայց ինչու ես որպես գաղտնագիր գրել, եթե ոչինչ չկա քաղաքական։ Բայց ցավոք սրտի դա մեզ տեղ չհասավ մինչև այսօր, որտեղ այդ գիտակցությունը չկա, ինչ բան է ամբողջությունը, դա մեկ Հայաստանն է և ոչ թե Արցախ, Սփյուռք, Հայաստան, Հայաստան, որի մեջ ներառված է ամեն ինչ, չի կարող մեկ հարթության մեջ դիտարկվել ամբողջությունը և նրա մասերը։ Չէ, որ հենց Արցախը, Ջավախքը, Արևմտյան Հայաստանը, սա հենց ներկայիս Հայաստանի Հանրապետությունը մեր ընդհանուր մեծ բարձրությունն է։ Չէ, դա մեծ Հայաստանի մասին, բայց ամեն դեպքում, երբ ասում ենք Հայաստան, մեր մտածողության մեջ պետք է լինի այդ ամբողջությունը և մենք չպետք է թշնամու բարապաշարը օգտագործենք դարձնելով մեր պետական քաղաքականություն։ Բազմաթիվ հայտնի դեմքեր մեզ թշնամի, իրենք այդ ծրագիրը տվել են, որ տվեք Հայաստանին երկու մանդատ և ուրիշ ոչինչ մի արեք, նա կքայքայվի։ Թերևս մենք հույս ունենք, որ մենք կարողանանք պահպանել այն, ինչ ունենք մշակութային առումով և ավելի զարգացնել։ Շնորհակալ ենք ձեզ, Տիկին Հակոբյան, այսօրվա հրաշալի հարցազրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք մշակութաբան Կարինե Հակոբյանի հետ։ Կհանդիպենք։